Ողջույն սիրելիներս, այսօր հունվարի 18-ն է, լուսնային 26-րդ օրը։ Լուսինը գտնվում է աղեղնավոր նշանում։ Լուսնային 26-րդ օրը սկսվում է հունվարի 18-ին, առավոտյան ժամը 06:29 րոպեից մինչև հունվարի 19-ը, ժամը առավոտյան 08:02 րոպե։ Լուսնային ամսվա կրիզիկական օրերից մեկն է։ Պետք է պահպանեք օրենքները։ Այսօր կարող եք ավելի շատ հանգստանալ, ինչպես նաև պետք է շատ ուրախ լինեք ձեր ունեցվածքի հանդեպ, քանի որ ակտիվանում են գողերը։ Հնարավոր են լուրջ վեճեր, որոնք ժամանակ կարող եք դռներ շրխկացնել, սպասքը կոտրել և անգամ ճամպրուկները հավաքել։ Նման վեճերին հաղորդում է մի շրջան, երբ մենք մեզ ավերված ենք զգում։ Նման վեճերը երբեմն հանգեցնում են ինքնասպանության։ Եթե ձեզ հաջողվի հաղթահարել ինքներդ ձեզ, զարգացնել ձեր մեջ անսահման համբերություն և ուրիշներին ներելու կարողություն, ինքներդ ձեզ պահանջ կոտ մնալով, ապա կարող է ձեզ պատել սեր և կարեկցանք մարդկանց հանդեպ։ Այսօրը մարդկանց գցում է դյուրագրգռության մեջ և ստիպում վեճերի։ Աշխատեք որոշ ժամանակով հեռանալ առօրյա հոգսերից, հանգստանալ, զբոսնել մաքուր օդում։ Բիզնեսում դժվարությունները կարող են առաջանալ անգամ անիմաստ բաներից։ Մի սկսեք նոր բաներ, դրանք ընդհանրապես կլինեն փուչ խոսակցություններ և ձեզանից բավականին էներգիա կխլեն։ Մի շփվեք նրանց հետ, ովքեր ձեր կյանք են բերում ավելորդ նյարդայնություններ, անհանգստություն, իրարանցում, ավելի շատ հանգստացեք և բիզնեսից և մարդկանցից։ Փորձեք հաղթահարել ձեր սեփական նյարդայնությունն ու դյուրագրգռությունը։ Ավելորդ ջանք մի գործադրեք ոչ մի բանի վրա, աշխատեք նույնիսկ լուրջ ու տքնաջան աշխատանքին վերաբերվել որպես խաղի և կտեսնեք, թե որքան կհեշտացնեք գործը։ Այսօրվա խորհրդանիշն է դոդոշ և ճահիճ։ Այսօրվա բեղնավորված երեխային սպասվում է փառք և հարստություն։ Նա կարող է շատ բանի հասնել, բայց խոչընդոտներով։ Նման մարդը միշտ վճարում է անցյալի մեղքերի համար, բայց նաև ստանում է ավելին բարի գործերի համար։ 26-րդ լուսնային օրը ծնված երեխան բարեկեցիկ հարուստ կլինի, բայց հնարավոր է նաև, որ նրան հաճախ կողոպտեն։ Յուրաքանչյուր ոք, ով ծնվել է 26-րդ լուսնային օրը, պետք է սովորի բերանը փակ պահել, ընդհանրապես հնարավորինս քիչ խոսել։ Ձեզ թույլ մի տվեք բամբասել, թույլ մի տվեք էմոցիոնալ անկումներ։ Եթե ինչ-որ մեկին խոստումներ եք տալիս, պետք է կատարեք այն, որքան էլ դա ձեզ համար դժվար կամ անհարմար լինի։ Կարող է այսօր ընդհանուր թուլություն զգաք։ Այսօր խորուրդ չի տրվում օգտագործել կլոր բանջարեղեն, կաղամբ, շաղկամ, ճակնդեղ, կլոր բող և այլն։ Այսօրվա սեղանին հարկավոր է կարմիր որևէ բան ավելացնել, թեկուզ լոռամիրգ, ելակ կամ նուրբ։ Մի խմեք ալկոհոլ։ 26-րդ լուսնային օրը միսը, ձուկը, ձուն, ծովամթերքն ու սունկը խստիվ արգելված են։ Որքան պարզ լինի այսօրվա ուտելիքը, այդքան ավելի լավ։ Սանրվածք, եթե կտրեք ձեր մազերը, ապա դա ձեզ տխրություն կհանգեցնի։ Մազերի ներկում, կարող եք ներկել ձեր մազերը, բաց երանգներով, դա ձեզ կդարձնի ավելի մարդամոտ և կուժեղացնի բիզնես գործունեությունը։ Այսօր ձեր մազերը պետք է անեք հնարավորինս շքեղ։ Բիզնես և աշխատանք, բոլոր ձեռնարկումները վերածվում են դատարկ խոսակցության, անվերջ բանակցությունների, որոնք երբեք չեն դառնում իրական գործեր։ Հարմար օր է դատական հայցեր ներկայացնելու և արդարադատության գործընթացներ իրականացնելու համար։ Անիմաստ է սկսել ինչ-որ նոր բիզնես, վիթխարի նախագծեր։ Բոլոր ձեռնարկումները կդանդաղեն, կպահանջվեն ինչ-որ խոսակցություններ և կրկին ու կրկին բանակցություններ։ Այսօր եթե նոր նախագծեր սկսեք, ապա անիմաստ ֆինանսի կորուստ կունենաք։ Անձնական կյանք։ Օրը հարմար է ավարտված ու հնացած հարաբերությունները խզելու համար։ Լավագույն օրն է ամուսնալուծության համար։ Ամուսիններն այս դեպքում շատ արագ համաձայնության են գալիս բոլոր հարցերի շուրջ։ Սկսած այն հարցից, թե ում հետ են մնալու երեխաները ամուսնալուծությունից հետո։ Էզոտերիզմ։ Հպարտության համար պատժվելու մասին նախազգուշացումը կայծակն է մոտակայքում, այսինքն հատկապես անձրև սկսելուց առաջ։ Այս նշանը կարող եք դուք տեսնել և փողոցում գտնվելու ժամանակ, այնպես էլ տանը պատուհանի մոտ։ Գլխավորն այն է, որ դուք տեսնեք այդ կայծակը։ Եթե տեսնեք, ապա պետք է հասկանաք, որ դուք բավականին հպարտ եք և սա ձեզ համար նախազգուշացում է։ Հունվարի 18-ի գիշերը 19-ի լույս երազներն իրականանում են։
և տանում են դեպի ցանկությունների իրականացում։ Առողջություն, ուշադիր եղեք լյարդին, ազդրերի մկաններին, ազդրային հոդերին, գոտկային ողերին, մեջքի ստորին մկաններին նույնպես։ Լուսինը աղեղնավորում կլինի 2 օր, կլինի մինչև հունվարի 20-ը ժամը 14:00 կամ 13:58։ Այնինչ ասում եմ կվերաբերվի նաև հաջորդ օրվան, խոսքը միայն լուսինը աղեղնավոր նշանի մասին է, դա Յուպիտերի տունն է, աստծո մեծ երջանկության, հաջողության, բարձրունքի և ճանապարհորդության տունն է։ Այս շրջանը լի է լավատեսությամբ, շատ հարմար է եկեղեցի գնալու, խոստովանության և մկրտության համար, շատ բարենպաստ ժամանակ է մշակույթի և օտար երկրների հետ շփման համար, միայն հարկավոր չէ շատ բան ստանձնել ձեր ուսերի վրա։ Աշխատանք և կարիերա, այս ժամանակը բարենպաստ է բոլոր այն մարդկանց համար, ովքեր աշխատում են ուժային կառույցներում, զինվորական, ոստիկան և այլն, նաև այս ժամանակը վերաբերվում է քաղաքական գործիչներին, ճանապարհորդներին և կրթության ոլորտում աշխատողներին։ Ֆինանս. Ավելի շատ հակված կլինեք գումար ծախսելու, քան հավաքելու։ Եթե չեք ցանկանում շատ գումար ծախսել, ապա ձեզ հետ շատ գումար մի վերցրեք։ Այսօր քաղաքական գործիչները և գործարանները կարող են նախագծեր մշակել և զարգացնել օտար երկրների հետ։ Այսօրվա գրված իրերը կլինեն շատ շքեղ, հաճախ օգտագործվող, բայց շատ արագ կմաշվեն։ Սեր և հարաբերություններ։ Այս երկու օրվա սկսված սիրավեպը կլինի շատ ռոմանտիկ և բուռն։ Այդ սիրավեպը շատ երկար կտևի, եթե զույգերը միմյանց օգնեն և առաջ տանեն մեկը մյուսի ցանկությունները։ Շատ ջերմություն չի լինի, բայց կլինի շատ կիրք և խանդ։ Միգուցե միասին սպորտով զբաղվեք, նաև ինչու՞ չէ, կարող եք հանդիպել սպորտզալերում։ Ինչպես են երեխաները իրենց դրսևորում, երբ լուսինը գտնվում է աղեղնավոր համաստեղությունում։ Երեխաները դառնում են չարաճճի։ Նրանք այսօր կլինեն ընտանիքի գլխավորը։ Թողեք թող իրենց այսօր ուժեղ զգան, տանտեր։ Հարկավոր է, որ այսօր երեխան զգա հայրական ուժն ու սերը։ Այսօր երեխան պետք է շատ շարժվի, եթե հարկավոր է, կարող է սպորտով զբաղվել։ Խրախուսեք իրենց նախաձեռնությունը և քաջությունը և առաջնորդի տաղանները։ Կոսմետիկա և պրոցեդուրա։ Այսօր խոյերը և աղեղնավորները կփորձեն ամեն ինչ ճշտել գեղեցկության խնամքի վերաբերյալ։ Եկվորյակները զգալի ծախսեր կանեն կոսմետիկաների համար և հավանական է գնան գեղեցկության հատուկ պրոցեդուրաների։ Կարիչները հնարավորություն ունեն գնալու հանգստյան տուն, ծովային աղով լոգանք ընդունելու համար, ինչպես նաև դեմքի սնուցող դիմակների համար։ Այսօր կարող եք որոշ պրոցեդուրաներ կատարել նաև տանը, բայց պետք է ներառի դեղցի յուղ, ձիթապտղի յուղ և ձվի դեղնուց։ Խեցգետիններն ու ձկները լավ կլինի այսօր չզբաղվեն ֆիզիկական վարժություններով, մերսումով և դեմքի գլոշու լոգանքներից, պետք է խուսափեք։ Եկվորյակները, կույսերը և ձկները կարող են միայն մաշկը մաքրող և սնուցող դիմակներ դնել։ Ջրհոսները կարող են այսօր սպիտակեցնել իրենց պեպենները ճակնդեղի նյութով կամ վարունգի օգնությամբ։ Այսօր կարող եք կատարել որովայնի և ազդրերի պլաստիկ վիրահատություն, մաշկի նորագոյացությունների հեռացման համար ևս բարենպաստը։ Ովքեր ունեն փխրուն եղուններ, կարող են այսօր տաք յուղով վաննաների մեջ դնել, մի քանի կաթիլ ավելացնելով յոդ։ Երբ լուսինը աղեղնավորում է, ապա աղեղնավոր կանայք այսօր կցանկանան լինել ավելի գրավիչ։